Զուգահեռաբար մենք հատեցինք մեկ երեքով հատեցինք Հայաստանի սահմանը Վրաստանի հետ, և հետո իրենք մի փոքր ավելի շուտ մտան Հայաստան։ Մենք գիշերվա ժամին Թբիլիսի բաքու ինքնաթիռով մեկնեցինք և մեզ անմիջապես տարան հյուրանոց։ Ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ բոլոր այն անձինք, ում հետ մենք 5 օրվա ընթացքում, 4 օրվա ընթացքում հանդիպեցինք, նախապես պատրաստված էին նաև քարոշչական տեսակետից և լիովին տիրապետում էին բոլոր այն պատասխաններին, որոնք իրենք պետք է տային։ Իհարկե, մենք փորձեցինք նաև այնպիսի հարցեր բարձրացնել, որոնց պատասխանները իրենք երևի թե չունեին կամ պատրաստ չէին նման հարցերին։ Համենայն դեպս դրանցից մեկը այն էր, թե արդյոք լրատվամիջոցները և հասարակական կազմակերպությունները պատրաստում են իրենց հասարակությանը, խաղաղությանը, թե ոչ։ Հնչեցին հիմնականում կարծիքներ, որ իրենք առայժմ որևէ հրահանգ չեն ստացել հասարակությանը, խաղաղությանը պատրաստելու, բայց եթե նման որոշում լինի, եթե նման առաջադրանք լինի, ապա իրենք դա կանեն։ Կարող եմ ասել, որ նաև, որ ինքս իմ նկատմամբ ատելություն չեմ զգացել, բայց զգացել եմ թշնամանք, այսինքն թշնամանք, որովհետև շատերը հայ առաջի անգամ էին տեսնում իրենց մոտ, հենց այդպես է ասում էին «Впервые видим живого армянина», ենթադրում եմ, որ մյորտվը տոժը չեն տեսա, նույնպես չեն տեսե, բայց ամենայն դեպս դա հնչում էր որպես կոմպլիմենտ։ 18 տարի հայ լրագրողները չեն մեկնել Ադրբեջան, եղել է ճիշտ է մի դեպք 2009 թվականին, երբ որ այդ հայտնի այցելությունն է Բյուլբուլ-օղլի, Սմբատյանի և Շվիտկոյի, բայց դա մեկ օրվա ընթացքում շատ արագ, այտենց մտավորականների խումբ է մեկնել 3 հասցեներով, աշխատելու և շփվելու հնարավորություն բացարձակ չի ունեցել, այնպես որ կարելի է դա չհամարել։ Սա առաջին քայլն էր, կարծում եմ հենց այն հանգամանքը, որ սառույցը կոտրվեց, դա կարելի է համարել շատ մեծ նվաճում։ Երկրորդ նվաճումը կարելի է համարել այն հանգամանքը, որ արցախցի լրագրողը, այսինքն հենց այդպես է նախապես նախատեսված էր, որ տեղերից մեկը հատկացվելու է Արցախը ներկայացնող լրագրողին, կարողացավ հենց արցախի անունից մեկնել Բաքու, և որքան էլ զարմանալի է, ողջ առողջ վերադարձավ։ Երրորդ հանգամանքը նաև այն, որ նախկինում ադրբեջանական լրագրողները միշտ հրաժարվում էին գնալ Արցախ, և սա երևի բացառիկ դեպք է, որ իրենք գնացին Արցախ և նույնիսկ մեկ օր մնացին։ Ես որքան գիտեմ, ենթադրում եմ, իրենք հետո խնդիրներ են ունեցել բացատրելու, թե ինչպես է եղել, որ ադրբեջանցի լրագրողը ոտք է դրել այդ հողը, բայց երեկվա հրապարակումներից հասկացա, որ իրենք լուծումը գտել են և ասում են, արդարանում են այսպես կամ բացատրում են, որ չէ, որ Արցախնել է մեր հողը, բայց ինչի պիտի ադրբեջանցի լրագրողը ոտք չդնի ադրբեջանական հող, հա, ասենք պատկերացնում եք, որ ենթադրենք ադրբեջանցի լրագրողին արգելեին մեկնել, ենթադրենք Գյանջա կամ որևէ այլ հատված, ինչու պիտի մենք չմեկնենք, դա իրենց տրամաբանության մեջ դա հետաքրքիր բացատրություն է։ 2 բան է ինձ տպավոր է, մեկը Բաքուն շատ գեղեցիկ, իհարկե արևելյան օրնամենտով, բայց շատ զարգացող տպավորիչ քաղաք է, եվրոպական կարող եմ ասել, Բաքուն տպավորեց։ Եվ երկրորդը, չգիտեմ, դա դրական տպավորություն թե ոչ, մենք եղանք նաև հրեական, նու կիսա հրեական գյուղ կա, Կրասնայա Սլոբոդա, Ղուբա քաղաքի հարևանությամբ, որտեղ այցելեցինք լեռնային հրեաների սինագոգա, բայց ճանապարհին մի քանի դարպասների վրա վարդագույն քողեր տեսա դարպասների վրա, հարցրեցի ինչ է սա, և ասացին, որ այս տներում ապրում են հարսնացուներ, և որպեսի փեսացուները իմանան, որ այդտեղ հարսնացուներ կան,
իրենք քողով զարդարում են իրենց դարպասները վարդագույն գույնի քողով ծաղիկներով, որպեսզի հավանական փեսացուները կողքով չանցնեն, այլ հեշտությամբ գտնեմ։ Ճիշտ ասած, ինձ համար դա մի քիչ շատ անսովոր երևույթ էր, մեր մոտ չեմ տեսել նման բաներ, այդ իսկ պատճառով շատ տպավորվել էր ինձ մոտ։ Ինձ համար շատ կարևոր էր արդյոք իրենք պատրաստ են զիջումների գաղափարին, զիջումների գաղափարին պատրաստ են, բայց ինչ զիջումների մասին է խոսքը, իրենք պատրաստ չեն խոսել, ընդհանրապես պատրաստ չեն, նույնիսկ իրենց կարծում եմ ֆիզիկական ցավ է պատճառում Արցախի անկախության մասին ցանկացած հիշատակում։ Մենք նորից վերադառնում ենք կարգավիճակի խնդրին, իրենց պատկերացմամբ ամենալայն ինքնավարությունը, ասում են մենք թույլ կտանք նաև Արցախին ունենալ անվտանգության սեփական ուժեր, ոստիկանություն, ասում են ներդրումներ կկատարենք, դպրոցներ կկառուցենք, գործարաններ եւ այլն, եւ զարմանում էին, թե մենք ինչու ենք ժպտում, իսկ մենք ժպտում էինք այն պատճառով, որտեղ այդ ամենը այնտեղ արդեն արվում է, այդ ամենը արդեն այնտեղ կա, գումարած բանակը, գումարած այն, որ մարդիկ կարող են իրենց անվտանգ զգալ եւ ազատ շնչել։